Լրություն, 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 պարոն Հակոբյան, իրոք, եթե տենց բան եք ասում եւ բոլոր գործընկերներին, էլի, տենց անհասցե դուք ասեցիք, ես էլ ասում եմ դուք եք արել դա։ Երբ որ բան եք ասում, բարի եղեք, առավել եւս եթե այդ ասածը դահլիճում կարող է պրովոկացիա ընկալվել, անուն տվեք, անուն տվեք։ Լրություն, լրություն։ Սունեցիներին էիք բաժանում, Ղարաբաղցիներին էիք բաժանում, մենք գնացե մեռե ու կռիվ են կարե, թե քաղաքական դաշտում, թե պատերազմում։ Լրություն, պարոն Մինասյան, մի խանգարեք նիստը վարողին, մի խանգարեք նիստը վարողին, մի խանգարեք նիստը վարողին, ասում եմ մի խանգարեք նիստը վարողին։ Լրություն դալիճում, դա դիմեք էթիկայի հանձնաժողով կստեղծեք, իմ հետ կապված, իմ հետ վարման կապ հետ կապված միակ իրավունքը, որը որ դուք ունեք, ձեր իսկ կողմից ընդունված օրենքով էթիկայի հանձնաժողովն է։ Բարի եղեք, ստեղծեք հանձնաժողով։ Շարունակեք, պարոն Հակոբյան։ Լրություն դալիճում։ Արտուր Սարգսյան, Մանվել Փարամազյան, Արամ Գասպարյան։ Այո, համբերեք, ես բոլորին հիշում եմ, ի տարբերություն ձեզ, եւ ձեզ հիշացնելու եմ այդ անունները, դու ձեզ խոսք եմ տալիս, դուք երկար եք հիշելու այս անունները, որտեղ իրանք քաղ բանտարկյալներ են։ Լրություն, լրություն, ասում եմ, բան շփշի շպրտեմ պարոն Օհանյանի պես, լրություն դալիճում, կտամ, կարող է գաս իմ տեղը վարես, ես քո տեղը լռեմ։ Ես ամենին նեղություն, Ժորջան, գործընկերներ ջան, մի րոպե։ Բայց դուք հաշվի չեք առնում, որ երկար չեք կարողանալու պոպուլիզմով, հաճելի բարերով, կենացներով եւ լոզունգներով ստեղծեք ծրագիր, կազմեք, որը կուրսային աշխատանքի տպավորություն է տալու, եւ դա կերցնեք նորից ժողովրդին, ամեն ինչ ապու սահման կա։ Արան, դու ես այդ տվա։ Լրություն, նստեք տեղներդ։ Նստեք տեղներդ։ Նստեք։ Նստեք տեղերդ։ Անդմիջում։ Իսկ երբ որ վերադարձել ենք եւ հասանելիություն ենք ստացել բանակցային բումբովանդակությանը, տեսել ենք, որ շատ դեպքերում քաղաքական հայտարարությունները Հայաստանում հնչող կապ չունեն այն բովանդակության հետ, որը ձևավորվում է բանակցային սեղանի շուրջ։ Մենք չենք ուզում գնալ նույն ճանապարհով։ Մենք ուզում ենք փակ խորհրդակցություններում, հրապարակային ելույթներում եւ բանակցային սեղանի շուրջ խոսել նույն բովանդակության շրջանակներում։ Ես չեմ ասում, որ դռնփակ եւ դռնփած հանդիպումները պետք է բովանդակությամբ լինեն 100% նույնական։ Ես նկատում ունեմ ուղղություններ, որովհետև ցանկացած խոսակցություն առավել եւս անվտանգությանը վերաբերող, որ ինքը ունի գաղտնիության բազմաթիվ շերտեր։ Բայց ես ասում եմ, որ մեր քաղաքականությունը հետեւյալն է, մենք չենք ուզում ներսում ասել մի բան, դրսում խոսել այլ բան, հետո ընկնել ներսի եւ դրսի խոսացածների տարբերության արդյունքում առաջացած թակարդների մեջ։ Եվ սա է մեր մեծագույն խնդիրը, եւ այստեղ ես տեսնում եմ նաեւ, որ այո, քաղաքական գործընթացների ճշգրիտ ապահովման համար մենք ունենք ազգային անվտանգության ծառայության մարմինների փորձագիտական, պրոֆեսիոնալ օժանդակության եւ աջակցության կարիքը, եւ մյուս կողմից մենք հաստատում ենք, որ կառավարությունը պետք է մեր ազգային անվտանգության ծառայության մարմիններին կարողանա օժտել այնպիսի հնարավորություններով, որ իր առաջ դրված խնդիրները լուծելի լինեն։ Ես պիտի խոստովանեմ, որ եւ արձանագրեմ, որ այո, շատ երկար տարիների ընթացքում ազգային անվտանգության ծառայությունը գործել է տեխնիկապես համակարգային առումով ոչ պատշաճ բավարարվածության մակարդակով, բայց մյուս կողմից պիտի արձանագրեմ, որ այնուամենայնիվ բազմաթիվ խնդիրներ ազգային անվտանգության ծառայության կողմից
լուծվել են եւ լուծվել են բազմաթիվ ծառայողների նվիրվածության, պրոֆեսիոնալիզմի եւ պետական ծառայության արժեքը իմանալու շնորհիվ։ Մենք երբենք չենք ասում, որ մեր պետական կառավարման մարմինների աշխատանքը անթերի է, բայց այսպիսի հանդիսավոր օրերին մենք հատկապես պիտի շեշտենք այն դրականը, որը կա, որպեսզի նոր լիցք ստանանք գնալով ավելի բարդացող խնդիրները լուծելու համար։ Իսկ մեր խնդիրը պարզ է, համրապնդել Հայաստանի Հանրապետությունը, համրապնդել մեր պետականությունը, մեր ինքնիշխանությունը, մեր անկախությունը, մեր տարածքային ամբողջականությունը, ապահովել Արցախի լինելիությունը, Արցախի ժողովրդի իրավունքների լիարժեք ապահովումը, հասնել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորմանը, Արցախի ընդունելի կարգավիճակի միջազգայնորեն ճանաչմանը եւ այս ուղություններով աշխատանքը շատ մեծ նվիրում, հետևողականություն, հավասարակշռվածություն պիտի պահանջի մեզանից։ Այո, շատ դեպքերում մենք պետք է փոխենք մեր դիտանկյունը, պետք է կարողանանք համապատասխանեցնել մեր ընկալումը ժամանակակից աշխարհին եւ նրա մարտահրավերներին, պիտի կարողանանք հաղորդակության մեջ լինել աշխարհի հետ։ Գիտեք, շատ դեպքերում այնպիսի տպավորություն է, եւ ինիցիալոց սա վերաբերվում է մեր անկախության ողջ շրջանին, որ մենք շատ դեպքերում ասել ենք մեր ասելիքը ըստ էության, կամ չլսելով, կամ չլսելու տալով, թե ինչպես է դրան արձագանքում միջազգային հանրություն։ Մենք ապրում ենք միջավայրում, այդ միջավայրը աշխարհն է, միջազգային հանրությունն է, եւ մենք պետք է առավել ուշադիր լինենք հասկանալու միջազգային հանրությանը եւ պետք է առավելագույն ջանք գործադրենք միջազգային հանրությանը հասկանալի լինելու համար։ Սա է այն բանաձևը, որը պիտի ապահովի եւ երաշխավորի Հայաստանի Հանրապետության